Ողջույն բոլորին, իմ անուշներ, իմ համովներ, իմ սիրուններ. Որոշեցի սկսել նոր վլոգը, հենց նոր լոգանք ընդունեցի, մազերս չորացրեցի, դեմքի խրամքով զբաղվեցի, հիմա մանիկյուր եմ քսում, մի տակ քսեցի, թողեցի լավ չորանա, նոր մյուսը մտածելով, որ այդպես ավելի երկար կպահպանվի. Ես սուղակի ոսնց վաու էֆեկտի տակի։ Դե ինչ, ես մի բան նայեմ, մանիկյուր կսեմ ու հետո միատ ուզում եմ ժարիտ պատրաստեմ, որ այդպես է խորինը գալու ասոված կլինի, Արտաշես Սելա գալու, ու արդեն տեսնենք, որ ոնց կընթանա, պիտի քիչ-քիչ դիմահարդարվեմ, որ Արտաշեսի ստանեմ, բայց հենց դրան մի 2-3 ժամ կա։ Խորենը գալիս է, իր համար ճաշ եմ դրել, նաև սուրճ եմ տակ դրել, սև սուրճ ուզեց, ես էլ ասեցի ես խմեմ, մի դեպ Միլկայի սուրճը այդքան չհավանեցի, բայց սա շատ համեղել, շատ եմ հավանել։ Երեխեք ջան, սուրճս դրեցի, եկա այստեղ, ասեցի խմեմ սուրճս, շատ համով եմ։ Հա, այսքանի վրա խորենի հետ զրուցում ենք իմ աշխատելուց, սկսել անընդհատ ուղեղից գալ են նիքը, որ ուզում եմ աշխատել, ոչ միայն որպես բլոգեր, ոչ միայն տնից, այլև ուզում եմ կոլեկտիվ, ուզում եմ տնից դուրս գամ, ուզում եմ մարդամեջ դուրս գամ, ուզում եմ այս անընդհատ, պատկերացրեք 7.5 տարի ես կարելի ասել դեկրետի մեջ եմ, չնայած ես տնից աշխատել եմ, գումար բերել եմ ընտանիք, բայց միայն գումարը չի, դու ուզում ես նաև դուրս գալ, դու ուզում ես շփվել, դու ուզում ես առաջ գնալ, դու չես ուզում դեգրադացվել, թե որպես մասնագետ, թե որպես մարդ։ Խոսում ենք հորինի հետ, թե ինչ կարող եմ անել, ինչ գործ կարող եմ անել, որ համ հոգեհարազատ լինի ինչ-որ առումով, համ խորենի աշխատանքի ինչ խառնի, ասենք ինքը ժամը մինչև 2-ը, 2-ինով տուն ա գալիս դպրոցից ու այդպես շաբաթվա 5 օրը, հա, տանը հլը կարող ա մի ձև երեխեքի հետ, ինքը մնա, ես աշխատեմ, բայց դպրոցում ա լինում, ես երեխեքին թողով չունեմ արտել ու մոտ թողեմ այդ ժամին։ Երեխեք, բայց մենիցից հասել ա իմ խորենի կատարած պատվերը, հիմա ձեզից կտամ։ Այսպիսի բան ենք վերցրել, ինչա ինքը բնականաբար հավաքվում է և ամրանում է պարերի վրա, այստեղ կտեսնեք, պարերի առաջ, երեք այսպես բանա, ձողա, ասենք օրինակ երեխայի սառոչկան լվացել ես, չի չորացել կամ նասքի ա, բանա, տես թեթև մի 2 բան, որը ուղղակի պետք է մինչև բաղը օրինակ չորացնել, դու իրա վրա ես գցում, իսկ իրան ամրացնում ես պարերի կողքից, այսինքն պարերի նագուս կա, չի գրել, շատ թեթև վրան ես, շատ շուտ չես կարող փրել, բայց եվ արագ կարող ես չորացնել այն, ինչը ուզում ես, մամի, այն ինչ ուզում ես, խնդ
mamaiakan dokar. Orcina Candel. No. Oh my god. No. Տեսեք ինչ համովություն եմ սարքել, վրան օղակաձև սոխ եմ կտրատել, հիմա կափարիչը կփակեմ, սոխը մի քիչ թող խեղճանա ու նստենք վայելենք, այնքան անուշ բույրը մանկությունս հիշեցի, անկեղծ ասեմ, թթուել ունենք. Սարդելկաներ եմ խաշել, էլ ինչա պետ երջանիկ լինելու համար։ Դիմահարդարվում եմ, խորենը զանգեց, համ պատվիրած ստաց անձեռոցիկներն են հասել, համ էլ վերջապես ամանորի համար պատվիրած շորիկս, ու շորիկի գոտու վրա այսքան ճղված մաս կա, ասեց խոր կլնի բերես մի հատ փորձեմ, եթե զգամ լավը այդ մասը գոնեմ մի բան կանեմ, աշխատակից ասել էր, չէ, եթե վրան բան կա, ուրեմն վազվրած չեն կանի, եթե տանեք տուն, տիպը չեք ապացուցի, որ դուք չեք արել։ Դե ասացի հետ դուր, ես էլ չեմ, ասացի քաղաքից մի բան կարդա, մեկ է դրա գումարը արդեն վճարել էի, հետ կնստացնենք քարտից, ես Երևանից մի բան կարնեմ, բանը, բայց ինչու՞ն է անարդարությունը, իրանք ճղած շորը ուղարկում են ու դու պիտի վազվրատի համար գումար տաս, չգիտեմ 700 դրամա ինչքան է հիմա, չեմ նայել ճիշտ ասած այդ շորի համար կոնկրետ ինչքան, բայց ասենք անարդար չի, ասենք խի, այդ պահը վայելելիսը շատ վատա կազմակերպել, կարևոր է իրանց գրպանին չկպնի, թե չէ մարդկանց, որ կարելի է ինչ-որ դրամական վնաս հասցնել, այդ նիշում։ Խորենը վերադարձավ, այստեղ բերել է անձեռոցիկները, այն անգամ տեսել եք, էլ ցույց տամ, 6 հատ ամեջը։ Երեխաներին բերել էր սունդուչոկ նավագոդնիկի, կոնֆետներով, մի հատ էլ սուսիկին էր առել, տենց Սնիգուրը չկայոտ մի բան է, տեսքը չեմ կարում անգիր հիշեմ, և սենց հետարքիր բան էր բերել, կուկուրուզի ձողիկներ, խորովածի համով, տարքի այնչոր նորույթա պանրի համով, և ես մեկ ինչի համովա, թթվասերը, հա, չգիտեմ, մի խոսքով հետաքրքիր կլինի մի հատ նայել, կարող առանձին փորձարկում նկասենք, կարող է և ոչ, տեսնենք, սրանք փրկություն են, ոնց է, ես ձեզ ուզում, Արտաշես, Խոջան, դու չգիտես, որ իրանց մի տուփ պտի չբերեիր։ Երեխեք ջան, մենք դուրս եկանք, չենք ուշանում, բայց ոչ էլ թե շուտ ենք դուրս եկել, մոտապես 35 րոպե ունենք, եթե տրանսպորտը չուշանա, նորմալ կհասնենք, բայց եթե տրանսպորտի խնդիր եղավ, maybe նաև ուշանանք, այստեղ շներ են նստած ամբողջովին, եկեք ծիխարի գնանք, մոտապես 6 շուն է նստած այս մեր բանում, ձախ կողքիս։ Մեկ-մեկ անկեղծ ասեմ, հավատը չի գալիս, որ դեկտեմբերի կեսն է, որովհետև ոնց որ հոկտեմբերի վերջնի մաքսիմում։ Քիքը ես հիմա առանց գլխարկեմ, առանց շարֆ, միայն կուրտկաց է բարձրացրած, բայց ընդհանրապես չեմ մրսում։ Այստեղ բաստողած շունիկը, սիրունիկ շունը, ոյ, իսկ քո շունկը։ Ահագին ժամանակա դուր չէ եկել, այս խանութը շատ սիրունացել են, ռեմոնտի փուլում է, հիմա արդեն ներքին կահավորում է, շատ սիրունացել են, ոնց որ լույսերի մասնագիտացված խանութ է, միգուցե նաև ջահեր, իհարկե չգիտեմ աշխատելու է, թե չէ էստեղ, օ, անիում էլ ես ընդհավես, այն սիրունա, արի նայեք, շատ հավես է, չէի տեսել, ահագին աշխատանք հայականում արված։ Գիչանք ու տեսանք, Արտաշ ես ասում է տեսել եմ, ես ես չէի տեսել, ճիշտ ասած, ձեզ հավես բան։ Արի գնանք, շատ արագ նստեցինք, չհասած կանգար արդեն նստեցինք, հետ ինչ էր բալես, ոչ ինչ էլ այլևս հատակին չգցես, աղբար կղգոյություն ունի, կլինի դա անձերոցիկ, ծամոն թե ինձ սպասի հասի աղբար կղգցես, ոքե բալիկս, քանիս նա, մի հատ հասկանամ, կեզ ժամ շուտ հասանք էլի, ոքե, այս հիվանդանալուս պատճարով մոտ մի շապատու կես է երվի տանն եմ, ու ենքան բան ապոխվես, սաղ կա զարդարել են ամեն ինչ, այդ ինչ-որ չի գնեմ, խանութներ, շինություններ, ահագին բան արդեն ամանորյա շունչ աստացել, իսկ դրսում դեր աշունը, փոխարեն արդեն ձյունգա, ոնց կծրծի բրնեցի, պաստորեն կեզ ժամ
Piti spasenk esor piti 20 euro vechare katarem, 3000 dirhame piti vechanem et taekwondo-i anznagir unenalu hamar. Da mi ankam enk zerk berelu, vor mechi evi amen ankam grarren eli gotineri va astichannere. Etpes. Ինքան ուրախ եմ, որ այսօր դուրս եկա, արդեն գժվում էի տանը, անկեղծ որ ասեմ, չքան վաղտա տանը փակված եմ, վերջի անգամ Յանայի ծնունդին եմ կարծեմ դուրս եկել տնից, թե դե անից հետո մի անգամ էլ տեկվանդոյի եմ բերել, չեմ հիշում արդեն, Ջանա բալիկս, ինքան ա սպասում քնությանը, այսօր տանը դե իր ամենաթույլ տեղը ջիմ անելն ա, պիտի 15-ա ջիմ անելի քնությանը. Տանը պարապում ու ասմա, я должен сдать этот экзамен, мама. Արտաշեսին էի հանգստացնում, մեկ էլ սկսեց լաց ունել պարապմունքի ընթացքում, ինձ թվաց, որ ինքը Սարգսյան ինչ-որ դիտողություն արել, բան դրա համար է լացում, դե եկանք ստեղ, որ հանգստացնեմ, տեսնեմ ինչ ա եղել, ասմա, մամա, դրա համար չեմ լացում, Մուրադ պապիկը հիշել եմ, որ մահացել է, դե իրա մոտ մեկ-մեկ լինում ասեմ, մութ նայելուց, ուղակի կենց հաղում, հիշում ա, սկսում ա լացել, դե մի 5-10 րոպե խոսեցի հետը, հանգստացրեցի ջուտիկիս, նորից գնաց շարնակելու պարապմունքը, շատ էմոցիոնալ ա ինքը, շատ Երեխեք ջան, այսօր Լինետի կողմից առել ենք երեխաների նվերը, մտածում էինք Լինետի հետ այդպես խորհրդակցեցինք, որ ամանորին տանք, բայց ես Արտաշեսը մեր խոսակցությունը լսեց, «Մամ, պոժալուստա, խնդրում եմ այսօր տուր բան»։ Հարցրեցի, ասեց Լինետը, «Խնդիր չկա, երբ հարմարատուր երեխեքը թող ուրախանան, էլի զուտ չսպասեն»։ Մի խոսքով, հիմա գնանք ու տեսնենք իրենց ռեակցիան, ջուր ես ուզում, այս դավը արդեն նվերն ա ման գալիս ու դահակն է սականդում, ինքն էլ ա ճոկել, որ ընդեղ նվեր կա, «Մամի, ձեմ այ պադակ, պադակն է պադարեկտա»։ Հայ դեպ, քանիշել եմ ասեմ, Քենդիի ձողիկները հեչ մեր դուրը չեկավ, փորձարկեցինք, TikTok-ում նկարեցինք այդպես բան, ընդհանրապես դուրներս չեկավ, այն եզակի բաներից ա Քենդիից, որ ես կերա ու ինձ դուր չեկավ։ Հա, պատրաստ եք պադարը կստանալ։ Ես, մամի, ես։ Հիմա փակեք աչուկները, ես տամ ձեզ պադարը։ Լավ ես փակե, Դավիթ աչքերդ, տիկլակում ես։ Օքեյ։ Ես քեզ, Դավիթ, ես է քեզ, արդի։ Հավ ես, ա։ Դա լռությամբ դավը անցավ բացելու պրոցեսին։ Դու սիրում ես չէ լեգոներ, արծի։ Հաշա։ Դե կասես շնորհակալություն Լինետին։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Դավ, դու կասես շնորհակալություն։ Գեդայ քաթել բաղանցայ, լանամելա շաթայ։ Կոկնես արծի, Դավինը խոհարարական լաբորա, գիտեք, խոհարություն շատ է սիրում։ Արտաշեսինն է Lego Mego դինոզավրեր ի տակ դալի։ Ամեն մեկին գնել ենք են ինչ իրենք սիրում են։ Լինետ ասում է, քեզ եւ խորենին եւս չմոռանաս նվերների այդ բանում, ցուցակում, ասեցի մեծ սիրո։ Չմոռանա։ Հա, հավեսա կյանք։ Ուրախացած։ Եկար բացահայտեց իր մեր անակնկալը, ուզեցիր որ շուտ տանք։ Մայր, ես աչքի մտեսա բան դայ։ Հախ դու արդեն բացահայտել էիր փաստորեն։ Վաո, լավ, նա։ Արտի կոկնես ինքն է բացի։ Վաո, արտի։ Դա վեր ինը։ Որ կոկնես։ Ես ոնա գրուբը մուսկասիլա։ Գրուբը մուսկես սիլա։ Արտաշես, այդ գրուբը, չէ, այդ վայրենիա։ Դա հələ ճաշիկ սարքի ուտենք, դա։ Արտաշեսս, դու գնա քո սեղանչիկի վրա հավաքի։ Օքեյ։ Հավեսա։ Քալ։ Այո, ճիշտ ես։ Կաթա։ Դա լստվա բաժակ։ Ապրես, մի հատ կերակրի, խմածրու մաման պապան սոված են։ Ուր ա ինք հո բարբիքյուի սարքը, բեր ստեղ միս կա, կարաս բարբիքյու սարքես, հացերը։ Օքեյ, ուր ա ին սարքը տեմ, որ տշշշ անում ա։ Հավես, ադավ։ Սյո, մի կեժամ ինքը կնստի հանգիստ խաղա, Արտաշեսն էլ մի ժամ կհավաքի, տակ շտո, մենք փրկված ենք առաջ կա մի ժամը։ Հավես, ադավ։ Դավ, դե կասես մի հատ, թենք յու, կասես։
Da. Da, vă vor zbarbața. Nu coh că gâmpați reacția. Că ta instrucția, nu șlava, de havac. Ha, Artașesi complexiki mec, sens baneșcan. Es aftona, ești cu dinozavrica, ești șenkna. Ce? Hor, ești cu dinozavrica, mece? Ha, hor? Ești cu dinozavrica. Ha, de testnic. Pizza? Ok. Ai hamov. Ինչա ինձնից ուզում ես պուճուր փափուկ արջը։ Ուրեմն այդ խաղալիքի մեջ է այսպես սոկի բան կա ուրա տակը։ Ինքը որոշել է որտեղ իսկական ջուր կամ սոկ պետք է լցնի։ Կյանք, այս իսկական ձողի չի, այս մասից կթա։ Հասկացավ էլի, նստած խաղում են, լռություն են ելնելու։ Երկե եկավ, բայց հեսա էլի կգնա խաղա իրան այնտեղ հետաքրքիր։ Կյանք, հեսա մաման կբերի ջուր, դու գնա խաղա։ Գնա արևս, ես էլ ասեցի արագ մոնտաժանեմ։ Ճիշտը որ ասեմ, ես որ ուզում եմ էլի ինչ-որ հետաքրքիր, ուպս, ուզում եմ ինչ-որ հետաքրքիր վիդեո էլի նավագոնի նկարեմ, բայց դեռ չեմ կողնորշվում ինչ կարիա նկար։ Վաա, շոկոլադոտ են ատամներս նոր սուրճ խմեցի։ Արևս, ես որ ջուր լցնեմ այդտեղ ու դու սենց ուզենաս խմես, սաղին տակից թափելույա։ Դա կենթանիների խմած շուսոկի, ստից, ստից։ Ահա, ասում շարնակում են։ Եսպես էր ախեքթյան։ Նոր, նոր, նոր տարի, ուրախ սրտերը։ Դակ ես եսպես։ Երեխեք ջան, ոյ, հոգնած եմ իրականում։ Տեկվանդոյի տեղը, որ ժամուկ էս ոտքի վրա կանգնած եմ, ինչու եմ կանգնեմ, ձանձրանում եմ։ Վեր եմ կենում, գնում, կանգնում, նայում եմ իրաց պարապունքը, ճիշտ է, կարա մաթոր դնեմ, բայց դա էլ չեմ անում, չգիտեմ ինչի, ես ինքնատանջող մարդ եմ։ Տենց ինձ բնություն է ստեղծել։ Դա համար ոտքերի ցավից մեռնում եմ։ Ատամս էլ դա այսօր նորաֆեն որտեղ խմեցի գնալուց առաջ շատ էր ցավում, բայց էլի սկսել ասես տպումա, տրպումա, այսպես ասաց, չգիտեմ այդ բառը ձեզ ծանոթ է թե ոչ, բայց տրպում է։ Հանդավուկս, մի հատ պիցա բեր ուտեմ էլի, գնա սարքի պիցա բեր, գնա պիցա սարքի բեր, ջուր ես ուզում, իր իսկական շիշնաբերը, որ ընդեն լսնա, որ ինքն է տանի, ինդեն տա, հա ջան, այսօր վիդեո էի ուզում նկարեի, բայց կարող է երեքով նկարենք։ Դե լավ, դե թող գա։ Մի խոսքով, քանի ինձ դավ այստեղ չի գնդակահարել, ավարտում եմ վլոգը, հա։ Ասմա ջուր ու սոկիկ։ Ավարտեմ վլոգը, մերսի որ նայեցի, կհանդիպենք արդեն վաղը, ավարտվեց աշխատանքային շաբաթը, так что մնացեք ինձ հետ։ Սիրում եմ ձեզ բոլորից շատ-շատ, պակա-պակա։